Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Իրական սիրո պատմություն է Հարութ Արշակյանը նոր տեսահոլովակի և սերը երբեք չի մոռանում սերիալում գլխավոր հերոսի մասին։ Երգիչ դերասան Հարութ Արշակյանը նոր տեսահոլովակ է ներկայացրել։ Սերը ծրտիս երգը գտնվել է իրական սիրո պատմության հիման վրա։ Երաժշտությունն ու գործիքավորումը Գարիկ Շարոյանինն է։ Խոսքերը գրել է Անահիտ Մխիթարյանը, տեսահոլովակի ռեժիսորը Եղիշե Սողոմոնյանն է։ Սա այն թիմն է, որի հետ միշտ աշխատում եմ։ Կան շատ երգեր, որոնք պատրաստվում եմ հանդիսատեսի դատին հանձնել։ Մինչև ամռանը ավարտը ևս երկու տեսահոլովակ կլինի։ Թերթեմ Լայֆի հետ զրույցում պատմեց երգիչն ու նշեց, որ տեսահոլովակից սպասելիքները մեծ են։ Կարծում եմ, որ լավ կընդունվի, որովհետև անկեղծ է, դրական, պարզ սիրո պատմության հիման վրա է գրվել, իսկ ինչն անկեղծ է, միշտ լավ է ընդունվում։ Այս ընթացքում Հարութ Արշակյանին հեռուստադիտողը տեսնում է նաև սերը երբեք չի մոռանում հեռուստասերիալում, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսին։ Նկարահանվում եմ Ելենա Արշակյալի սերիալում, սցենարի հեղինակն է Անահիտ Մխիթարյանը։ Արդեն 5-րդ համագործակցությունն է Ելենայի հետ, շատ ուրախ եմ մեր համագործակցության համար։ Բարդ է համատեղել սերիալային գրաֆիկն ու երգը, բայց փորձում եմ հասցնել։ Մարդիկ այնքան լավ ու դրական են արձագանքում, որ դա ոգևորում է և պարտավորեցնում, պատմեց Հարութ Արշակյանը։ Խոսելով առաջիկայում սպասվող սերիալներից, դերասանը նշեց, որ շատ հետաքրքիր սերիալներ են սպասվում, հեռուստադիտողը թող ոչ մի սերիա բաց չթողնի։ Կերպարս շատ եմ սիրում, շատ խորը ու բարդ հոգեվիճակ ունեցող սիրո տղա է, ով զոհ է գնում ընտանիքին, քրոջ երջանկության համար, բայց նաև պայքարում է սիրո համար, եզրափակեց Հարութ Արշակյանը։